Եզդիների ենթախումբ, որը բնակվում է Հայաստանում, կազմում է ամենամեծ ազգային փոքրամասնությունը։ Նրանք Հայաստանում ճանաչվել են որպես առանձին էթնիկ խումբ և լավ ինտեգրված են հայ հասարակությանը, ունենալով կրոնի ազատություն։ Չկա միջամտություն նաև նրանց մշակութային ավանդույթներին։ Մեծ թվով եզդիները 19-րդ դարի և 20-րդ դարի սկզբին բնակություն են հաստատել ռուսական կայսրությունում, մասնավորապես ժամանակակից Հայաստանի և Վրաստանի տարածքներում, որպեսզի խուսափեն կրոնական հալածանքներից։ Այդ կրոնական հետապնդումները իրականացվում էին օսմանյան թուրքերի և սուննի քրդերի կողմից, որոնք ցանկանում էին եզդիներին դարձնել իսլամադավան։ Հայոց ցեղասպանության ժամանակ եզդիները հայերի հետ միասին ենթարկվել են ջարդերի, ինչի պատճառով շատերը փախել են Արևելյան Հայաստան, որը այդ ժամանակ գտնվում էր ռուսական կայսրության կազմում։ Եզդիների առաջին դպրոցը Հայաստանում բացվել է 1920 թվականին։ Եզդիական շարժումը Հայաստանում սկիզբ է առել 1988 թվականին։ 1989 թվականի սեպտեմբերի 30-ին հրավիրված եզդիների համահայկական երրորդ ժողովի ժամանակ նրանք կոչ են արել կառավարությանը պաշտոնապես ճանաչել եզդիների ինքնությունը։ Արդյունքում խորհրդային բնակչության 1989 թվականի մարդահամարի ժամանակ եզդիները ճանաչվեցին որպես առանձին փոքրամասնություն։ Նույն մարդահամարի համաձայն Հայաստանում եզդիների ընդհանուր թիվը կազմում էր 52700 մարդ։ Հայաստանում բնակվող եզդիները հայ-ադրբեջանական հակամարտության տարբեր փուլերում ակտիվ մասնակցություն են ունեցել հակամարտությանը և աջակցել հայկական կողմին։ Եզդիական տարբեր կամավորական ջոկատներ, ինչպես նաև Հայաստանի զինված ուժերում և Արցախի պաշտպանության բանակում ծառայող եզդիներ մասնակցել են 1991-ից 1994 թվականներին տեղի ունեցած Արցախյան ազատամարտին, 2016 թվականին տեղի ունեցած քառօրյա պատերազմին, 2020 թվականին տեղի ունեցած 44-օրյա պատերազմին և 2022 թվականին տեղի ունեցած հայ-ադրբեջանական պատերազմին, ինչպես նաև տարբեր տարիներին արձանագրված ռազմական բախումներին։ Ըստ 2011 թվականի մարդահամարի տվյալների Հայաստանում բնակվում են 35272 եզդիներ, իսկ դրանից 10 տարի առաջվա 2001 թվականի մարդահամարի տվյալներով 40620 եզդիներ։ Զանգվածային լրատվական միջոցները հայաստանաբնակ եզդիների թիվը այսօրվա դրությամբ գնահատում են 30-ից 50 հազարի շրջակայքում։ Նրանց մեծ մասը այն մարդկանց ժառանգներն են, որոնք ենթարկվելով կրոնական հետապնդումների Օսմանյան կայսրությունում արտագաղթել են Հայաստան։ Այդ գաղթը տեղի ունեցել նաև հայոց ցեղասպանության ժամանակ, երբ մեծ թվով հայ փախստականներ ապաստանել են եզդիական գյուղերում։ Եզդիների փոքր մասը, շուրջ 3600 մարդ, ընդունել է քրիստոնեություն, սակայն նրանք մնացած եզդիների կողմից չեն համարվում եզդիներ։ Էթնիկ եզդիները համեմատած էթնիկ հայերի ունեն ավելի երիտասարդ բնակչություն։ Նրանց բնակչության գրեթե 54%-ը ունի 30 տարեկանից ցածր տարիք, իսկ 60 տարեկան և ավելի բարձր տարիք ունի միայն 8%-ը։ Հայաստանի ընտրական օրենսգիրքը եզդի փոքրամասնության համար խորհրդարանում երաշխավորում է մեկ տեղ։ 2016 թվականին Երևանի կենտրոնում Իսահակյան և Նալբանդյան փողոցների խաչմերուկում տեղադրվել է զոհված եզդիների հիշատակը հավերժացնող հուշարձան։ 2019 թվականին Ակնալիչ փոքրիկ գյուղում բացվել է աշխարհի ամենամեծ եզդիական տաճարը։ Հայաստանում կան 22 գյուղական համայնքներ, որտեղ եզդիները մեծամասնություն են կազմում։ Հայաստանում եզդիաբնակ ամենամեծ գյուղը Վերին Արտաշատն է, որը գտնվում է Արարատի մարզում և ունի մոտ 4270 բնակիչ։ Արագածոտնի մարզում կան 19 եզդիաբնակ գյուղեր։ Արագածի շրջանում դրանք են Սադունց, Ախշեն, Ճարճակիս, Միրակ, Շենկանի, Ջամշլու, Ռիաթազա, Սանգյար, Սիփան, Միշնատուն։ Թալինի շրջանում
Մեծազոր, Օթևան, Արևուտ, Կանչ, Թլիկ, Հակո, Դդմասար և Սորիկ։ Աշտարակի շրջանում միակ գյուղական համայնքը դա Շամիրամն է։ Արմավիրի մարզում կան երկու եզդիաբնակ գյուղեր՝ Երասխահունը և Ֆերիկը, որոնք երկուսն էլ գտնվում են Էջմիածնի շրջանում։ 2012 թվականի սեպտեմբերի 29-ին եզդիները բացել են իրենց առաջին տաճարը, որը եզդիական սրբավայր Լալեշում չէ։ Այն գտնվում է Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Ակնալիչ բնակավայրում։ 2015 թվականի օգոստոսին թողարկվել է Ակնալիչի նոր տաճարի ճարտարապետական նախագիծը, որի շինարարությունը նախատեսվում էր ավարտել 2017 թվականին։ Այս տաճարը, որը աշխարհի ամենամեծ եզդիական տաճարն է, բացվել է 2019 թվականի սեպտեմբերի 29-ին և անվանվել է Տաուսե Մալակի և 7 հրեշտակների տաճար։